Հարիերեկո, դուք դիտում եք Մուամբեն Հայրեն, ձեզ հետ է Նանա Հակոբյանը։ Վրաստանի նախագահը Ֆրանսիայում աշխատանքային այցը սկսել է Սփյուռքի և ուսանողների հետ հանդիպումներով։ Սալոմե Զուրաբիշվիլին խոսել է մի քանի նախաձեռնության մասին, որոնք ըստ նրա խիստ անհրաժեշտ են այն բանի համար, որ Վրաստանի սահմաններից դուրս ապրող վրացիները չկորցնեն կապը հայրենիքի հետ։ Փարիզում նախագահի հետ հանդիպման նպատակով բազում գաղթականներ էին հավաքվել։ Այսօր Սալոմե Զուրաբիշվիլին հյուրընկալել է նաև խորհրդարանի Բերին պալատի սենատի ղեկավար Ժերար Լարշեն։ Իսկ վաղը Վրաստանի նախագահը կհանդիպի իր գործընկերոջը Էմանուել Մակրոնին։ Վրաստանի վարչապետը Դրեզդենում Սաքսոնիայի վարչապետին է հանդիպել։ Պաշտոնական ընթրիքի ժամանակ Միխայել Կրեչմերը Մամուկա Բախտաձեին շնորհակալություն է հայտնել կորած ցուցանմուշը վերադարձնելու համար, որը Վրաստանի վարչապետը մի քանի ամիս առաջ Անգելա Մերկելին էր փոխանցել Վրաստան այցի ժամանակ։ Խոսել են նաև Վրաստան-Գերմանիա հարաբերությունների և տարբեր ոլորտներում համագործակցության մասին։ Կողմերը քննարկել են նաև առկա տնտեսական կապերի ամրապնդման հարցը։ Խորհրդարանի այսօրվա նիստին քննարկվել է քրեական օրենսգրքում իրականացվելիք փոփոխությունները։ Փոփոխությունները վերաբերում էին այսպես կոչված փողոցային քաշքշուկներին, այսինքն ապօրինի կերպով հարցեր պարզելը օրենքով կպատժվի։ Պատիժը կլինի ինչպես գրավի տեսքով, հանրության համար օգտաբեր աշխատանքով, այնպես էլ տնային կալանքով ու ազատազրկմամբ։ Իլիայի պետական համալսարանի ուսանողները հանդիպել են գիտական և ներկայացուցչական խորհուրդների ներկայացուցիչներին։ Նրանք պահանջում էին վերադարձնել բիզնես դպրոցի որպես անհատական հիմնարկի կարգավիճակը։ Իլիայի պետական համալսարանի ղեկավարությունը ուսանողների հետ համաձայնության է եկել մենեջմենտի, տեխնոլոգիաների և կրթության ֆակուլտետի համակարգը վերանայելու շուրջ։ Ուսանողների խոսքով նրանք ցանկանում են, որ ֆակուլտետը կոչվի որպես բիզնեսի և տեխնոլոգիաների ֆակուլտետ։ Հանդիպումից հետո ուսանողների մի մասը կասեցրել է հացադուլը, սակայն պարզ չէ, թե ինչ կանի ուսանողների մյուս մասը։ Մամուկա Խազարաձեն հանդիպել է Կովկասի համալսարանի ուսանողներին։ Այսօր կան մարդիկ, ովքեր պայքարում են առաջընթաց գրանցելու համար։ Որպես վրացի ես չեմ վախենում արտաքին վտանգներից, այլ վախենում եմ ներքին վտանգներից, քանի որ շատ անգամ շատ մոտ ենք եղել հաղթանակին։ Հենց այդ ներքին հանգամանքների պատճառով, որոնք գործում են տարբեր ուղություններով, երկիրը կործանման եզրին է կանգնում, հայտարարել է Մամուկա Խազարաձեն։ TBC բանկի հիմնադիրներից մեկը պատասխանել է նաև Անակլիայի նավահանգստին վերաբերող հարցին և խոսել ռիսկերի մասին։ Նրա խոսքով առաջին վտանգը կապված է բռնազավթված տարածքների հետ, քանի որ Անակլիայի նավահանգիստը այսպես կոչված սահմանից 4 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում։ Սակայն ռիսկերին զուգահեռ Անակլիայի նավահանգիստը հնարավոր է լավ առիթ հանդիսանա Աբխազ եղբայրների հետ մտերմանալու համար։ Կովկասի համալսարանը ուսանողների հետ բիզնեսմենի հանդիպման լուսանկարները սեփական Facebook-յան էջին տեղադրել է փետրվարի 12-ին, իսկ հանդիպման տեսանյութը հրապարակվել է 3 համալսարանի վեբկայքում։ Առևտրի միջազգային պալատը դատապարտում է TBC բանկի և նրա հիմնադիրների նկատմամբ արված քայլերը։ Այս մասին նշված է առևտրի միջազգային պալատի հայտարարության մեջ, որը մամուլին ներկայացրեց Պալիտրայի գլխավոր քարտուղար Զուրաբ Կաչկաչիշվիլին։ Պալատը նշվածի համար մեղադրում է կառավարությանը, իսկ ազգային բանկի տնօրենին հորդորում է հեռանալ պաշտոնից։ Ազգային բանկի կողմից Մամուկա Խազարաձեին և Բադրի Ջափարիձեին բանկի վրա ասկիչ խորհրդից հեռանալու փաստին արձագանքել են նաև բանկային միությունում։ Միության ղեկավարը ազգային բանկի որոշման մեջ ոչ մի սխալ չի տեսնում և հայտարարում է, որ դրանից TBC բանկը չի տուժի։ TBC բանկի շուրջ քաղաքական ենթատեքստ փնտրելը սխալ է համարում բիզնես օմբուդսմենը։ Իրակլեի Լեքվինաձեն պատրաստ է հանդիպել TBC բանկի ներկայացուցիչներին։ Եվրոպական Վրաստանն ազգային բանկի տնօրեն Կոբակ Վենետաձեին հրավիրում է խորհրդարան։ Այսօրվա նիստին հայտարարել է կուսակցության ղեկավար Դավիթ Բաքրաձեն։ Հարցերը վերաբերելու են բանկային կանոնակարգերին և դրա հետևանքներին։ Նրա խոսքով գերպարտքը ծանր խնդիր է, սակայն ըստ նոր կանոնակարգի զգալիորեն նվազել է կենցաղային խանութների շրջանառությունը։ Պատգամավորի խոսքով նոր կանոնակարգերի հետևանքով շինարական մեծ ընկերությունները ևս կանգնած են խնդիրների առջև։ 2019 թվականի հուլիսի 1-ից հնարավոր է տրանսպորտային միջոցների ապահովագրումը քաղաքացիների համար պարտադիր դառնա։ Կառավարության նախաձեռնությունը քննարկել են առողջապահության հանձնաժողովի նիստին։ Պարտադիր ապահովագրման ստուգումը կախված կլինի ավտոմեքենայից։ Ամենամյա վճարը թեթև մեքենաների համար կկազմի 75-ից 150 լարի, գյուղտնտեսական մեքենաների համար 60-ից 90, ավտոբուսների համար 160-ից 240, իսկ բեռնատար մեքենաների համար 210-ից 310 լարի։ Շահառուն կունենա ազատ հնարավորություն, թե որ ընկերությունում ապահովագրի մեքենան, ինչպես նաև կստեղծվի պարտադիր ապահովագրման բյուրո և հանձնաժողով։
Абхазияից ներգաղթյալների մի մասը պահանջում է բնակարանով ապահովում և նախարար Սերգեյենկոյի հետ հանդիպում։ Նրանք այսօր ցույց են անցկացրել նախարարության առջև։ Նրանց խոսքով տարիներ է, ինչ նրանք անարդյունք սպասում են բնակարաններով ապահովելու խոստմանը և մինչ այս ապրում են վարձով։ Ցույցը տեղի է ունեցել ազգային շարժման Աբխազիայի շրջանային ընկերության ղեկավարի աջակցությամբ։ Ներգաղթյալներին հանդիպել են փոխնախարարը և նախարարության աշխատակիցները։ Փոխնախարարն առաջարկել է անհատական հանդիպումներ անցկացնել և մեկ առ մեկ քննարկել խնդիրները, ինչը մերժվել է։ Փոխնախարարի խոսքով տների հանձման համար թենդերը արդեն սկսվել է և նախարարությունը նրանց պահանջները ըստ միավորների փուլ առ փուլ կկատարի։ Իրավական հարցերով հանձնաժողովի նիստի ժամանակ հանձնաժողովի անդամ Լևան Գոգիչայշվիլու և հանձնաժողովի ղեկավար Անդրեյ Օխանաշվիլու միջև փոքր բանավեճ է տեղի ունեցել։ Վեճի առիթ է դարձել հանձնաժողովի ներկայիս պլանը։ Ինչպես հայտարել է Լևան Գոգիչայշվիլին, նրա անունը հեռացվել է երկու նախագծից, երբ նա ըստ պլանի նախագծի պատասխանատուներից մեկն էր։ Հրաստանում երեխաների պաշտպանության և բարօրության նպատակով 3 տարվա ծրագիր կիրագործվի, որի նպատակը կլինի սոցիալական ծառայության աշխատանքի բարելավում, սոցաշխատողների պետական համակարգի ուժեղացում, ինչպես նաև երեխաների պաշտպանության քաղաքականության ուղղությամբ օրինագծի և փորձառության մատչելիություն։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից, այս է իրականացնում է World Vision Վրաստանը։ Վրաստանի ֆինանսերի նախարարության հետազոտության ծառայությունը բացահայտել է կեղծ վկայականներ պատրաստելու փաստը, ձերբակալվել է 1 անձ, հետաքննությունը շարունակվում է, ապացուցման դեպքում նրան սպասվում է 2-ից 4 տարի ազատազրկում։ Վարչապետը Դրեզդենում այցելել է Volkswagen էլեկտրոմեքենաների գործարան։ Կառավարության ղեկավարը արտադրման գործընթացին է ծանոթացել և գործարանի ղեկավարությունից ստացել տեղեկություն էլեկտրոմեքենաներ հավաքելու տեխնոլոգիաների մասին։ Վարչապետը նշել է, որ Վրաստանի կառավարության համար առաջնային է բնապահպանությունը, կանաչ տնտեսությունը, որն այլ բազմուղությունների հետ միասին երկրում առկա ավտոպարկերի փոխարինումը էլեկտրոմեքենաներով խրախուսելու առիթ կհանդիսանա։ Մամուկա Բախտաձեն հայտարարել է, որ Վրաստանի կառավարությունը ողջունում է այս գործընթացում նման ընկերության հետ համագործակցությունը, ինչպիսին Volkswagen-ն է, և պատրաստ է մաքսիմալ աջակցել, որպեսզի Վրաստանի շուկայում այս ընկերության նկատմամբ հետաքրքրություն էլ ավելի աճի։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը արևմտյան գործընկերներին հորդորում է հայրենիք վերադարձնել և օրենքի առջև կանգնեցնել իսլամական պետության շարքերում պայքարող եվրոպացիներին, որոնց նրանք ձերբակալել են Սիրիայում։ Այս մասին Դոնալդ Թրամփը գրել է Թվիթերի իր էջում։ Նրա խոսքով հակառակ դեպքում Խալիֆայի անկումից հետո ստիպված կլինի այս մարտիկներից ազատվել, իսկ նրանք կփորձեն վերադառնալ Եվրոպա։ Մենք շատ ենք աշխատում և շատ ծախսում։ Ժամանակն է ուրիշներն էլ գործեն և անեն այն աշխատանքը, որը կարող են, գրում է Դոնալդ Թրամփը։ ԱՄՆ-ի նախագահի խոսքով քրդերի զինված ուժերը նրանց աջակցությամբ իսլամական պետության մարտիկների կողմից հսկվող վերջին տարածքների բռնազավթումը կիրագործեն։ Հենց քրդերի մոտ են գտնվում իսլամիստ մարտիկները, որոնց հայրենիք վերադարձնելու կոչով է դիմել Ֆրանսիային, Մեծ Բրիտանիային, Գերմանիային և Եվրոպայի այլ գործընկերներին։ Իրանը ներկայացրել է նոր ստորջրյան նավ Ֆատեհը։ Ստորջրյան նավը զինված է թևավոր հրթիռներով։ Տոնական միջոցառումը տեղի է ունեցել երկրի հարավում գտնվող Բենդեր Աբաս քաղաքում, իսկ հեռարձակումը եղել է հեռուստատեսությամբ։ Միջոցառմանը ներկա էր նաև երկրի նախագահ Հասան Ռոհանին։ Ֆատեհը կշռում է 600 տոննա և արտադրողների խոսքով զինված է ժամանակակից տեխնոլոգիաներով։ Ստորջրյան նավը կարող է սուզվել մինչև 200 մետր և այդ իրավիճակում աշխատել մինչև 5 շաբաթ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ձեզ հետ էր Նանե Հակոբյանը, ցտեսություն։